Իմ կյանքում շատ է եղել, երբ ես երկար ու անդադար աղոթել եմ, բայց ինձ թվացել է, թե Հիսուս Քրիստոսը լուռ է։ Այդ ամենը ներսումս առաջացրել է կասկածներ, լքվածության զգացում և ինչու ոչ նաև հիասթափություն։ Այս հոգևոր անապատի միջով անցնելիս ես հասկացա, որ իմ հավատքը չափազանց կախված է եղել զգացմունքներից և ակնթարթային արդյունքներից։ Այս լռության միջով Տերը սկսեց ինձ սովորեցնել մի նոր մակարդակի վստահություն, որը հիմնված է ոչ թե իմ փոփոխական էմոցիաների, այլ նրա անփոփոխ խոստումների և հավատարմության վրա։ Ես գիտակցեցի, որ Աստծո լռությունը ամենևին էլ նրա բացակայությունը չէ։ Դա մի կարևոր շրջան է, որտեղ իմ հավատքը մաքրվում է և աճում, քանի որ իրական հավատքը կայանում է նրանում, որ ես շարունակում եմ վստահել ու հետևել Հիսուս Քրիստոսին, նույնիսկ այն ժամանակ, երբ չեմ լսում նրա ձայնը և նրա պատասխանը դեռ չեմ տեսնում։